Բարիերե գո առաջին լրատվականի դաղավարենցը ձեզա Քոարյանն է, գմտնենք պատերազմի երրորդ շաբաթ, զարգացումները գշարունակեն մնալ Պովանտագալից եւ աշխարը ամբողջ կհետևի հատկապես Գազայի հատվածին դեղի ունեցող դեպքերուն։ Իրոք, ինչ կգադարվի Իսրայելի գարավարության փակ դռներու եդին, ինչու գուշանա Գազայի թեմ ծամակային հարցակման գլխավոր որոշումը։ Իտե հատկապես Իսրայելյան ԶԼՄ-ներ օրերս կխոսեին այն մասին, թե Նատանյահուի գարավարության երկու անդամներ գրնան հրաժարի, որովհետև գան բարդ դրություններ ու նաև հատկապես այդ բոլորին գակուցե իրար կգաբե դեպի Գազա ցամաքային պատերազմը հրճակելու եւ անցնելու գործողություններու ընդհանուր դինամիզմը, որ նաև Գերբով մցույց կուտա, թե իրոք այս որոշումը ձանր բեր գրնալալ նույն ինքն Նատանյահուի վարչագարկին։ Ինչ հովեր կպչեն դեպի Իսրայել եւ ինչու այս ուշացումը, հատկապես որ օրերս Միացյալ Նահանգներու մեկի ավելի անբաշտոն աղբյուրներ լուրեր կդարածեն այն մասին, թե Միացյալ Նահանգներ այդքանալ խանդավար չէ դեպի Գազա ռազմական գործողությամբ։ Մի կողմ է պաղեստինյան թևին վրա երևելի գտարնա, որ Համաս նույնպես հոգնության նշաններ ցույց կտա, հատկապես ինչ կվերաբերի Իսրայելյան դարբեր քաղաքներ հարվածելու անցյալի ռիթմը տանտաղացելու, նաև կխոսվի քերիներու հետ փոխանակման կամ քերիները հանցնելու, հատկապես օդար երկրացի քաղաքացի քերիները իրենց բեդություններուն հանցնելու ինչ որ նախաձեռնության մասին, որուն հովանավորը գարցեք թե կատարնի։ Ուայս բոլորի լույսին ներքո քաղաքական լուծումներու ամբողջ ենթատեքստը դագավին կշարունակեն մնալ անորոշ, ինչ պիտի բերեն առաջիկա օրերը, եւ իրոք Իսրայելյան բանակը, որուն գլխավոր շտաբի բեդը օրեր առաջ Հերցի Հալևին իր բանակի զինվորներուն թիմելով, հատկապես սպայական բարձր գազմին թիմելով գսեր բարացիորեն, Գազան խիտ է, Գազան բարդ է, սակայն մտնելու ենք այնտեղ, եւ այդ կնշանակե թե Իսրայել իրոք նպատակ ունի, հերավար նպատակ ունի ի վերջո ջզմել Համասը, սակայն ինչ քին պիտի վճարվի այդ բոլորին դիմաց, դագավին հստակ չէ այս հարցումին կարևոր պատասխանը։ Այն բարակայի ավելի հստակ պատկերացում ունենալու համար քիչ անց պիտի գաբվինք Իսրայել, եւ մեր հյուրը պիտի լա իսրայելացի լրագրող Արդյոմ Չերնամորյանը, որ նաև պիտի պատմի, թե ինչ իրավիճակ կդիրե իրենց մոտ։ Մեր գործընկերը կպնակի Պետախտիկվա քաղաքի մեջ, ուր նաև կձավալե լրատվական գործունեություն եւ նաև կարևոր աշխատանք կդանի համայնքի ներքին հարցերուն, ու նաև մեր հայրենակիցները դեպի Հայաստան տեղափոխման առընթեր ան օրերս կարևոր նախաձեռնությամբ հանդես եկավ։ Արդեն մեր հյուրը կապված է, բարի երեկո, Արոն Չերնամորյան, գշարունակ, կպորձենք կապվիլ անշուշտ մեր հյուրին հետ։ Հիշեցնեմ նաև, որ վերջին շաբաթներուն գրեթե 10 օր առաջ 200-ը ավելի իսրայելահայեր որոշակի թիրություններու լույսին տակ, նաև Հայաստանի Հանրապետության գարավարության նեցուկով փոխադրված էին դեպի Հայաստան։ Հուսամ գլսեք զիս, պարոն Չերնամորյան։ Այո, լսում եմ արդեն, պարոն։ Նախ բարի երեկո, վստահ չեմ, որ մուտքիս հետևեցաք, սակայն մեզի ագներև է նախքան Իսրայելի ներքին հարցերուն անդրադառնալը, ինչպիսին էր ձեր քաղաքի վիճակը, որովհետև գիտեմ, որ ձեր հետ հաջող կապի մեջ լալով վերջին շրջանին, այսինքն անհամեմատ հարվածներ գրած է Պետախտիկվան, եթե հաշվի առնենք Գազայի դեմ վերջին 3-4 պատերազմները, իրոք ինչ է պատկերը ձեր մոտ, համեցեք։ Այո, շնորհակալություն։ Այո, եթե համեմատ ենք նախորդ անգամների հետ, այս անգամ շատ ավելի լուրջ էր ու իրոք պատերազմը հայտարարվել էր ոչ հենց այնպես, հարցակումները շատ էին, հրդրահարումները շատ էին, սակայն պետք է փաստել, որ այժմ մեր մոտ կարծես թե սպասողական վիճակ է, այն առումով, որ երկու օր համեմատաբար երկրի կենտրոնում հանգիստ է, սրա փոխարեն
Հիմա էլ փիախավորվել է շատ ուժգնորեն Բերշևա քաղաքը, մինչ այդ ասենք լինում էին այնտեղ օրական 2-3 անգամ հրթիռահարումներ, բայց կարծես թե ահաբեկիչների մոտ տպավորություն էր, որ այս քաղաքը բաց էին թողել հարավային քաղաքների թիրախավորումից և հիմա էլ կենտրոնացել են Բերշևայի վրա, որտեղ նաև բազմաթիվ հայկական ընտանիքներ կան, հիշեցնեմ, որ ամբողջ հարավային շրջաններում 300 մոտ հայեր են ապրում, ճիշտ է, նրանց մի մասը արդեն տարհանվել է, այսօր ամբողջ օրը խոսվում էր, այսինքն ավելի շուտ 3-3 օրից է խոսվում էր Աշկելոն քաղաքի մասամբ տարհանվան մասին, այս քաղաքում 164 շենք է այս պահի դրությամբ վնասվել, պատկերացրեք ինչպիսի հսկայական վնաս է հասցվել բնակ ֆոնդին, ու մենք էլ Աշկելոնում ունենք շատ հայրենակիցներ, որոնք օգտվելով Հայաստանի Հանրապետության այդ բացառիկ օգնությունից կարողացան առնվազն իրենց երեխաներին տարհանել, այժմ արդեն 2 օր է Հայաստանի դեսպանատունը հայտարարություն է նորից իր Facebook-յան էջում տարածել, որ նորից սկսվել է մարդկանց ցուցակագրում այն մարդկանց, ովքեր որ ինքնակամ ցանկանում են տարհանվել Հայաստան։ Հիմա այս պահին սպասում ենք այդ ռազմական օպերացիայի մեկնարկին, կարծես թե այսպես մի փոքր փոթորիկից առաջ խաղաղություն է տիրում և մենք բոլորս այսպես սպասողական վիճակի մեջ ենք, թե երբ է իսկական պատերազմը սկսվելու։ Եթե այս կանը իսկական չէ, ուրեմն իրոք մտահոգիչ է ձեր դիտարկումը, բան չէ Նոմորյան, ես նաև պիտի ուզեի միասին դիտարկենք, թե ինչու Իսրայելի քաղաքական որոշումը ցամաքային պատերազմ կատարելու վերաբերյալ գուշանա, և ամբողջ աշխարհը այսօր տասնյակ հոդվածներ գրվեցան քաղաքի մասին, որ Գազան է և ոչ ոք գիտեր այդ մասին, այսինքն առանց միջազգային լրահոսին Պաղեստինյան Գազա դիստրիկտն է, Գազա հատվածն է, իրոք ինչու այս ուշացումը, ինչպես կդիտարկեք։ Տեսեք, արդեն եթե չեմ սխալվում, 5-րդ անգամ ցամաքային օպերացիան հետաձգվում է։ Այսօր ես շատ վերլուծաբաների եմ ուսումնասիրել Իսրայելում, տարբեր կարծիքներ եմ ուրեմն կարդացել և ողջ օրը հեռուստատեսություններով հրեական հենց այս մասին եմ խոսում, հենց այս հարցի մասին եմ խոսում, թե որն են այն հիմնական պատճառները, որոնք այս պահին կանգնեցնում են ցամաքային օպերացիան։ Նախ սկսենք նրանից, որ այս պահի դրությամբ 222 գերեվարված անձ կա, ընդ որում մեկ տասնյակից ավելի երկրների քաղաքացին են, այսինքն հրեաները գիտեք, որ մեծամասամբ բոլորն են ունեն երկքաղաքացիություն, և ԱՄՆ-ի նույնիսկ Թուրքիայի և Ադրբեջանի քաղաքացիներ կան հենց այս 222 ուրեմն մարդկանց մեջ, գերեվարված մարդկանց մեջ, և առաջին խնդիրը հենց այս է, որ եթե Իսրայելի բանակը հենց այս պահին սկսի այս ռազմական ցամաքային օպերացիան, ապա այդ դեպքում հնարավոր է, որ մենք կորցնենք այդ 222 անձին, անմիջապես կամ մորթեն, կամ չգիտեմ ինչ վայրագություններ անեն այս մարդկանց հետ։ Առաջինը հենց այս խնդիրն է, ինչպես գիտեք, Կատարի օգնությամբ 2 Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացիներ ազատ արձակվեցին, և այսպես մի թույլ նշույլ հույսի առաջացավ, որ գուցե Կատարի և ԱՄՆ-ի աջակցությամբ հնարավոր լինի մնացած մարդկանց գոնե խաղաղ բնակիչներին ազատ արձակել, թե զինվորներին գիտեմ, որ հաստատ չեն տալու։ Սա գլխավոր խնդիրներից մեկն է, որ այս պահին ցամաքային օպերացիան դերևս ստանդավում է հենց սրա պատճառով։ Երկրորդ խնդիրն այն է, որ ինչպես գիտեք, բազմաթիվ արաբական երկրներ, այդ թվում նաև ահաբեկչական մեկ այլ Հեզբոլահ կազմակերպությունը, որը նաև իրանական է և Իրանն է սրան ամբողջությամբ ֆինանսավորում, խոստացել է անհամաչափ ուժ կիրառել և հարավային Լիբանանից հարվածներ հասցնել Իսրայելի ուղղությամբ։ Եվ պետք է փաստել, որ այս պայդրությամբ մինչև Կիրյատ Ատա քաղաքը Իսրայելը էվակուացրել է նաև հյուսիսային հատվածը, 5 կիլոմետր վերևից մինչև 5 կիլոմետր այդ ամբողջ բնակավայրերը, քաղաքները, կիբուցները, և նաև Կիրյատ Ատան, որ իհարկե շատ ավելի հեռու է այս գոտուց, և պետք է փաստել, որ այս շրջաններում էլ կան բազմաթիվ հայեր, որոնք որ տեղափոխվել են կամ Հայֆա, կամ ոմանք էլ տարհանել են իրենց երեխաներին, կամ միջոցներ են գտել սեփական ուժերով մեկնել Հայաստան, չսպասելով ասենք
մեր հաջորդ ինքնաթիռին, որովհետև ամեն պահի սպասում ենք, որ երկրորդ ճակատը հյուսիսային կբացվի, եւ ինչպես գիտեք, իրավիճակն էլ հյուսիսում հանգիստ չէ, հենց 3 օր առաջ էր, եթե հիշում եք, 30 հատ հրթիռ էր բաց թողնվել, այսօր եւս հրթիռ են բաց թողնվել, խոցվել են Իսրայելյան տանկեր, խոցվել Իսրայելյան դիրքերն ռմբարկվել, այսինքն Հեզբոլահի տարբերություն, ասենք, Համասի, որ ուղղակի կրակում է մարդկանց սպանելու եւ ուղղակի չի թիրախավորում ռազմական օբյեկտներ, այլ ուղղակի խաղաղ բնակչության, Հեզբոլահը հենց ունի այնքան ճշգրիտ, ուրեմն, հրթիռներ ու հնարավորություններ, որ հենց պատերազմում է Իսրայելյան բանակի դիրքերի հետ, Իսրայելյան բանակի, ասենք, տանկերի դեմ է կռվում եւ ուղղաթիռների դեմ է կռվում, այսինքն սա է տարբերությունը, որ բացելով հյուսիսային Աստված ոչանի այս երկրորդ ճակատը շատ ավելի ծանր կլինի Իսրայելի համար, չնայած որ Ամերիկայի Միացյալ Նահանգների նավերը եւ այդ ողջազորությունը կանգնած է միջերկրածովյան Իսրայելյան ափին։ Սա երկրորդ պատճառն է ամենակարևոր։ Երրորդ պատճառը պետք է նաեւ ասել, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների հիմնախնդիրն է եւ միջազգային հանրության հիմնախնդիրն է, չպետք է նաեւ այս փաստը մոռանալ, որովհետեւ ինչպես ասում է Արևմուտքը, Համասի համար կոլեկտիվ պատժի չպետք է ենթարկվի ողջ Գազայի ժողովուրդը, առանց այն էլ 5000-ից ավելի զոհեր են այստեղ գրանցվել, դժվար է այս պահին ասել, թե այդ 5000-ից որքան են Համասի գրոհայիններն ահաբեկիչները, որ մասն է, ասենք, խաղաղ բնակիչներ, բայց փաստը հիշում եք, հենց մեր պատերազմի առաջին օր, երբ որ մենք առաջին հարցազրույց ունեցանք, ես դες ասացի, որ շատ արյուն է թափվելու եւ սա միայն սկիզբն է։ Եվ տեսեք, հիմա Իսրայելի ողջ բնակչությունը այսպես սպասողական վիճակի մեջ է, Իսրայելում ոչ մի ազատ հյուրանոցային սենյակ այլևս չկա, գրեթե 5 աստղանի հյուրանոցներն են այսօր որոշել նաև, որ հարավից եւ հյուսիսից տարհանված մարդկանց ընդունեն, ու պատկերացեք, Իսրայելը քանի 100 միլիոն դոլար է օրական ծախսում հարյուրավոր հյուրանոցներում, սենյակներում մարդկանց տարհանելու ու պահելու օրական 3 անգամ սննդով ապահովելու համար, այսինքն ինչ որ մի լուրջ օպերացիա նախապատրաստվում, այլապես այսքան հարյուրավոր միլիոնների դոլարներ օրական չէին ծախսի, որպեսզի նախապատրաստեն այս ուրեմն ռազմական օպերացիան, եւ չորրորդը նաեւ կմատնանշեի այն, որ որպեսզի առավել անվտանգ դառնի հրեական հետևակի մուտքը, արդեն ցամաքային ուժերի մուտքը Գազայի գոտի, ավելի ինտենսիվ է դարձել Գազայի գոտու այդ արձակված հրթիռները, երբ որ գրանցվում են այդ մասերի հրթիռահարումները, այդ մասերի անօթաչու թռչող սարքերի միջոցով խոցում այդ նշանակետերի, նաև Համասի մարտական դիրքերի, Համասի գրոհայինների շտաբերի, հրամանշտաբային այսպես հավաքման վայրերի հրթիռահարումներն ու ավիացիայի միջոցով ոչնչացում է, հաստատ մաքսիմալ ավիացիան օգտագործվում է այս հենակետերը վերացնելու համար, որպեսզի նվազեցվի մարդկային կորուստները Իսրայելի բանակի շրջանում։ Գիտեք, տարբեր վերլուծաբաններ նաև գխոսին այն մասին, պարոն Չերնոմորյան, որ Գազան ունի հարուստ գազային բաշար, հետևաբար նաև Գազայի գրավումը կամ կետնի վրա այսպես բադգերի փոփոխությունը, դարձեք, Իսրայելի համար մահու գենաց խնդիր դարձած է, այսինքն Համասը հանել խաղեն, Գազան դարձնել ավերակ ամբողջությամբ եւ նորեջ մոպանալ այդ շրջանին հետ։ Գա այդ հերանգարը, որովհետեւ նաեւ հիշեցնեմ, որ դուք տարբեր առիթներով հայտնած եք այն գարձիկը, որ Իսրայելի համար ծերնդու չէ երկար պատերազմական գործողություններու շխտամը, Իսրայելը պատրաստ չէ մեծ եւ երկար պատերազմի մեջ մնալ։ Ինչպես է ընդանուր պատկերը։ Շատ շնորհակալություն ձեր հարցի համար։ Տեսեք, 2005 թվականին Արիոտ Շարոնը վարչապետ էր, ես հիշում եմ այդ միակողմանի դուրս գալու քաղաքականությունը, եթե ինչ մենք, միակողմանի վերցրեցին ու Գազայի շրջանից օկուպացիայից դուրս եկան, որովհետև ֆինանսապետված ձեռնտու չէր, օրական Իսրայելը շատ զինվորներ էր կորցնում, վիրավորներ, անընդհատ հակամարտություն, շատ դժվարացել էր մի քանի այսպես հենակետեր, որ Գազայում հրանները ստեղծել են այս բնակավայրերը, ինչպես օրինակ Պուշկացիվը պահել, ուստի ես վստահ կարող եմ ասել, որ Գազայի օկուպացիայի մասին այս պահին խոսք չի կարող գնալ, հնարավոր է, չի բացառվում, որ
ստեղծվի այստեղ նոր իշխանություն եւ այդ իշխանությունները տրվի Ֆաթխին, այսինքն Մահմուդ Աբասին տրվի, ինչպես որ նախկինում էր, եթե հիշում եք Համասը մեկ գիշերվա ընթացքում Ֆաթխի բոլոր զինվորներին եւ իշխանությանը սպանեցին եւ իշխանություն իրենց ձեռքը վերցրեցին մեկ գիշերվա ընթացքում եւ Ֆաթխը մինչեւ որս էր սա չի ներել Համասին. Եվ կարծում եմ, որ այստեղ նոր Պաղեսնյան իշխանություն կձևավորվի, սա է հիմնական ուրեմն նպատակը այս ամբողջ ռազմական օպերացիայի, քանի որ Ամերիկայի Միացյալ Նահանգներն ու Իսրայելն հայտարարել են, որ պետք է Համասը վերացնեն, բայց սա չի խոսք գնում արաբ ժողովրդի վերացման մասին, դրա համար այլ անընդհատ թռուցիկներ են բաց թողնում, դուք տեսեք քրեական բանակը միակն է, ես ասենք, որ թռուցիկները բաց թողնում, ասում է հենց այս շենքին խփելու եմ եւ ասենք կես ժամ հետո տալիս է ժամանակ մարդկանց այդ տարածքը դուրս գալ այդ տարածքից, որպեսզի այդ շենքը հավասարացնի գետին, քանի որ ամենայն դեպս Գազայի գոտին եւ Պաղեսնյան ինքնավար մարզը համարվում են Իսրայելի չէ ինքնավար մարզը, այսպես ասեմ, այնտեղ եւ դրամաշրջանառությունը շեկելով եւ ջուրը եւ գազը եւ բոլոր ուրեմն այսինքն անհրաժեշտ իրերը ստացվում են Իսրայելից, եւ ինչ վերաբերում է ձեր նշած գազին, տեսեք Իսրայելը մի քանի արդեն գազային ունի պաշարներ, Լևիատան 1, Լևիատան 2, այս Թամար 1, Թամար 2, այսինքն ունի մի քանի այդպես տեղեր, որ գազային արդեն երկիր է տալու Իսրայելը։ Նաեւ Լիբանանի հետ սահմանին։ Այո, այո, բայց ամենայն դեպս ունի եւ այս պայծառությամբ հենց այդ գազը տարհանելու, արտահանելու խնդիր էլ ունի Իսրայելը, շատ լուրջ խնդիր, եւ ենթադրենք, ես չեմ կարծում, որ հենց գազի համար նամանավանդ գազայի գոտու այդ շրջանները բնավ օգտակար հանածոնի հետ կապված ուսումնասիրված չեն, ով պետք է թողնել, որ այնտեղ ասենք գազ մանկար, Համասը պետք է թողնել, մանավանդ այն, որ գիտեք բոլոր այդ մասնագետները արևմտյան կամպանիաների, հա, մասնագետներ են, ընկերությունների մասնագետներ են, նաֆտային, եւ Համասը ամերիկացի մասնագետ պետք է թողներ, որ այնտեղ մտնեին, ասենք, գազմանկային։ Սա ես չեմ համարում իրատեսական եւ ճիշտ, ամենահիմնականը, որ պետք է այնտեղ Իսրայելը աջակցի եւ այնտեղ Պաղեսնյան նոր կառավարություն ձևավորվի, բացառվի Համաս իր ամբողջ էությամբ, իր ողջ գործունեությամբ Գազայի գոտում, ստեղծվի լեգիտիմ վեր, այսինքն կարելի ասել, վերահաստատվի այն Ֆաթխի լեգիտիմ կառավարումը, որը մինչև կար այս ահաբեկիչների հեղաշրջումից առաջ։ Հնարավոր է այդ մեկը Գազայի մեջ Համասը վերացնել։ Ես անկեղծ ասած չեմ կարծում, որովհետև այս 2005 թվականից հետո այս տարիների ընթացքում Համասը նույնիսկ մանկապարտեզի երեխաներից սկսած այսպես ազգային ատելություն հրաժողովրդի արևմուտքի նկատմամբ, անհավատների նկատմամբ, սրանք այնպիսի այսպես ուղեղի լվացում են անցկացրել, որ ռուսական պրոպագանդան ուղղակի կնախանձեր սրանց ուղեղի լվացումների հետ կապված, ու ես վախենում եմ, որ ենթադրենք թեկուս Ֆաթխն էլ մտի այս տարածքը, Համասի ուղնուցուցով դաստիարակված ուղեղները լվացած մարդիկ չընդունեն այս Ֆաթխի կառավարությունը, թե ով է օգնելու Ֆաթխին այստեղ իշխանություն հաստատելու, թե ունի արդյոք Ֆաթխը այդքան զինյալներ, այդքան ներուժ, ով է զինելու Ֆաթխին, ասենք Ֆաթխի, ասենք ոստիկանությանը կամ հատուկ ծառայությունները, որպեսզի կարողանա Համասի այս գրոհայիններին հենց, չէ՞ որ դրանք չվերջացան, ինչպես ես սիրում եմ ասել, Գազայի ինչքան որ վերևում է, մի այդքան են ներքևում բունկերներ, այսպես ռամբապաստարաններ է Համասը պատրաստել, բոլորը դրանք հիմա այնտեղ թաքնված են։ Ի հավելում ընդ ձեր խոսքինս եմ նաև, որ լիբանանցի հայտնի լրագրող Շալայուբ երեկ կսեր, ճիշտ պատրաստ քաղաք մգա Գազայի ներքև, իր ամեն ինչով, իր բոլոր մանրամասնությունով։ Միս կողմը երեկ աչքիս զարգավ ճիշտը Թել Ավիվի մեջ ցույցերու բան Չերնոմորյան, իսրայելացիներ կփողոքեն, կբանջեն իրենց կառավարությունեն անվարան լուծել քերիներու հարցը։ Սա ինչ որ հասարակական ճնշումը գրնա կոյանալ Իսրայելի մեջ։ Գա այդ մտնոլորտը ընդհանուր դժգոհության։ Հենց եթե հիշում եք առաջին պատճառը մեր հիշատակած, որ
Gazai գոտում ինչև այսօր այդ օպերացիան չի սկսվել, հենց սա այն հույսն է, որ արթնացավ մարդկանց մոտ, երբ այն երկու Ամերիկայի քաղաքացիություն ունեցող հրեա ուրեմն մարդկանց բաց թողեցին, եւ մարդկանց մոտ հույս առաջացավ, եւ հենց սրանից հետո էլ հաջորդեց, ասենք, մարդկանց այդ հարազատների, գերեվարված մարդկանց հարազատների ուրեմն բողոքի ցույցը. Ես ձեզ ավելին ասեմ, շատ ընկերներ ունեմ, որոնք որ այս օրերին ծառայում են կամ գնացել են, եկել են 1-2 օրով տուն հանգստանալու, ասում են, որ բանակային կորպուսը, այսինքն զինվորները եւ մոբ ուժերը ամեն վարկյանի սպասում են, այսպես ատամները կրճտացնելով գազային գոտի ներթափանցել, որովհետեւ այսինքն ոչ թե ներթափանցել, այլ սկսել այս ռազմական օպերացիան, քանի որ նրանցից շատերը հարազատներ են կորցրել, հարազատ զինվորներ են կորցրել, այսպես ուզում են նաև այս հարցը լուծել, եւ քանի որ Իսրայելի կառավարությունը Նատանյահուի գլխավորությամբ արդեն 8-րդ անգամն է չեղարկում է ռազմական ցամաքային օպերացիայի մեկնարկը, դրա հետ կապված շատ ավելանում է զինվորների շրջանում այսպես դժգոհությունը, ներկայիս կառավարության նկատմամբ, որովհետև Նատանյահու կառավարությունը առաջին անգամը չէ, որ նույն քաղաքականությամբ է գործում, այսինքն անընդհատ ավիահարվածներ, եւ սրանով ավարտվում է ռազմական գործողություններ չեն իրականացում, եթե չեմ սխալվում, միայն Էհուդ Օլմերտի ժամանակ էր մեկ անգամ այսպես շատ փոքրիկ, ոչ շատ այսպես մի քանի կիլոմետր, հա, ներթափանցում եղավ Գազայի գոտու այդ պատից ներս, եւ այդտեղ էլ հրեական զինվորները կանգնեցին եւ կրկին մաքրում այդ տարածքի համասից տեղի չունեցավ։ Այսինքն երկու լուրջ մարտահրավերների, այս կասեի ավելի ճիշտ երեք լուրջ մարտահրավերների առաջ է կանգնած այսօր Նատանյահուն։ Առաջինը այն մարտիկ են, որոնք պատանդ են համասի գրոհայինների մոտ, այդ 222 այսօրվա ճշտված թվերով մարտիկ են, երկրորդը բանակի այսպես կազմ պատրաստ եւ դժգոհությունն է իրեն Նատանյահուի կաբինետից, եւ երրորդը միջազգային հանրությունն է, որ կարող է, ինչպես բոլոր գիտեք եւ մաքում եւ բազմաթիվ շատ արևմտյան երկրներ ոչնանում Իսրայելին չգնալ այդ քայլին, որպեսզի կոլեկտիվ այսպես պատիժ տեղի չունենա արաբ ժողովրդին։ Անչափ շնորհակալ եմ, պարոն Արդյոմ, այս կարևոր դերեկություններուն համար ամենակարևոր այն է, որ ապահով մնաք, ով կմտածեր, որ այսպես խաղաղության մեջ ապրող մեր հայրենակիցները պիտի դարձյալ մտահոգություն ունենան պատերազմի վտանգներուն, կապի մեջ կլանք, եւ շնորհակալություն։ Ռոբեներ անց հարկելի ակնթիռներ կշարունակենք մեր հաղորդումի երկրորդ մասը։ Դարձյալ կմիանանք ցեզի առաջինի դաղավարեն։ Իսրայելի մասին երբ կխոսենք, երկրորդ հիմնական ճակատը Լիբանանն է։ Ոչ ոք չմորցած Լիբանանի 2006 թվականի մեծ պատերազմը, ուր 33 օրվա ընթացքին Իսրայել փորձեց ամեն քնով ձունգի բերել Հեզբոլլահը։ Չաջողեցավ, սակայն փոխարենը Բեյրութի հարավային արվարձանները ոչ միայն փլատակ դարձան, այլ դարձան անպնակելի շրջաններ։ Այսօր նոր իրավիճակում ունենք Հեզբոլլահի առաջնորդը Սեյդ Հասան Նասրալլան, որ գշարունակե իր լրությունը բահել, լավ գտի դարգե իրավիճակները, եւ կարծեք թե ոչ միայն հասարակության, այլ նաեւ հասարակութենեն ավելի շատ լավ կհասկնա, թե ինչ սել է այս փուլին նոր պատերազմի մեջ մտնել Իսրայելի թեմ։ Այն բարակայ, ինչու այս լրությունը, և ինչով կպայմանավորվին Իսրայել-Լիբանան փոխ հրացեկությունները, որոնց մեկ կողմը անշուշտ Հեզբոլլան է և մյուս կողմը Իսրայելը, սակայն այդ հրացեկությունները կշարունակեն մնալ սահմանված։ Այս և այլ թեմաներով պիտի զրուցեմ վերլուծապան Արմենակ Թոքմաջյանի հետ, որ այս պահուն հերավար գաբով միացած է մեզի։ Բարի երեկո, պարոն Թոքմաջյան, ուրախ եմ առիթին համար։ Պարոն Թոքմաջյան, եթե ուզենք գարջ բնութագրում մնել այս ահրելի պատերազմին, երկու խոսքով ինչ կսեք։ Բարի երեկո, պարոն Արեյան, շնորհակալություն հյուրընկալելու համար։ Մեկ բառով ես կասեի շրջադարձային պաղեստինյան հակամարտության կոնտեքստում, եւ
Galic orele ցույց կտան, եթե նույնպես շրջադարձային կլինի այս հակամարտությունը կամ այս էսկալացիան տարածաշրջանի համար։ Գիտեք, բոլորս դիտարկենք, թե գլխավոր խաղացողը անշուշտ այս տարածաշրջանի մեջ, մերձավոր արևելքի մեջ Միացյալ Նահանգներն է, սակայն ուշագրավ է նաև, որ Միացյալ Նահանգներ կարևոր ջիքեր կգործադրե աչք խփելու Իրանեն, որովհետև մենք գիտենք, որ Համաս իր ռազմական հատկապես հրթիրային կարողականությունը ձեռք ցկեց Տեհրանի անմիջական եւ բաց նեցուկով։ Ինչու այս ամերիկյան այս կեցվածքը ըստ ցեզի։ Այո, ճիշտ եք նկատել, պարոն Արեյան, ամերիկան առաջի օրվանից, հոկտեմբերի 7-ից պաշտպանեց Իսրայելի տեսանկյունը, Եվ դա անսպասելի չէ, որովհետև հատուկ են Իսրայել եւ ԱՄՆ հարաբերությունները եւ տարիներ է ի վեր ամերիկան ավելի տասնամյակներ է ի վեր ամերիկան ներեցուկ կանգնի Իսրայելին։ Նաեւ չմոռանանք, որ ներքին հանգամանքը կա, ամերիկան հաջորդ տարի ընտրությունների տարի է։ Բայց նույնպես, ինչպես նշեցիք, զգուշ արտահայտվեց Ամերիկայի Միացյալ Նահանգների Իրանի դերը բնութագրելու ժամանակ, եւ դա կապված է կարծեմ մինիմում երկու հանգամանքների հետ։ Մեկ ամիջական հանգամանք կա, չմոռանանք, որ Գազայում Համասի եւ այլ խմբավորումների կողմից արևանգված պատատներ կան, եւ թվերը դեռ հստակ չեն, մոտ 200-250 պատարտ կա, եթե չեմ սխալվում, եւ դրանցից 10-ից 20-ը ամերիկայի քաղաքացիներ են։ Այս հանգամանքը կարեւոր է ամերիկայի համար, բնականաբար, եւ դա Քաթարի միջնորդությամբ եւ ամերիկայի օգնությամբ Քաթարը միջնորդներ, որովհետեւ այս պատանդների գոնե մեկ մասը արձակվին, եւ ինչպես տեսակ մի քանի օր առաջ երկու ամերիկացի վերադարձան այս հանգամանքը, եթե լայնածավալ պատերազմ սկսի Իսրայելը, այս պատանդների ապագան բնականաբար անորոշ եւ կխաթարվի, եթե ոչ ավելի վատ։ Բայց դա երկրորդ հանգամանք, որ ավելի խորքային է, դա իմ կարծիքով Ամերիկայի եւ Իրանի Վաշինգտոնը, այսպես ասած, պատրաստ չէ կամ կողմ չէ միանգամայն էսկալացիայի, եւ դա կարելիանալ մի ուրիշ Օմանի միջոցով կան կապեր Ամերիկայի եւ Իրանի մեջ, եւ ինչքանով որ ես տեղյակ եմ, այդ կապերի միջոցով փորձում են իրավիճակը հանդարտեցնել, եւ կարծես թե ոչ Իրանը, ոչ էլ Ամերիկան հակված են այս պահին, այսօրվա իրադարձությամբ գնալ էսկալացիայի։ Ռեալ պոլիտիկի հայացքով եթե դիտարկենք, մենք գիտենք, որ Իրանը մերձավոր արևելքի մեջ մի քանի թևեր ունի, անոնցմե մեկը Համասն է, մյուս կողմը Հեզբոլլահը, մյուս կողմը Յեմենի անհանդարտ Հուսիները, որ փորձանք էին Սեուդական Արաբիա գլխուն։ Կարծեք Իրան քանցած է Համասի քինը, այդ տպավորությունը գա, գրնա այդպես պատահիլ, այսինքն ցերկերը լվալ Համասեն Եվ ադոր թիմացը ստանալ Միացյալ Նահանգներու հետ ինչ որ գործարք, գա այդ հնարավորությունը, պարոն Տոկմաջյան։ Այդ հնարավորությունը կա, բնականաբար, որովհետև տեսեք, Իրանը, որ իր ինքը իրեն ցույց կտա որպես դոգմատիկ երկիր, եւ իր արտաքին քաղաքականությունը շատ հաջող կբնութագրի այդ իր բանի դոգմայի կոնտեքստի մեջ, բայց իմ կարծիքով Իրանը շատ պրագմատիկ է, եւ սրանից առաջ լինի Ամերիկայի հետ, լինի տարբեր տարածաշրջանի երկրների հետ, նրանք գնացել են գործարքների եւ շատ պրագմատիկ են վարվել այդ գործարքներում։ Հետևաբար այսպիսի տարբերակ թեորիայի մակարդակով կարելի է։ Հիմա, բայց մի բան նորից արձանագրենք, որ եթե այդպիսի տարբերակի գնաց Իրանը, բնականաբար մեծ բան պիտի պահանջի Ամերիկայից եւ Իսրայելից դրա փոխարեն, որովհետեւ դա կնշանակի, թե Իսրայելը իր, չէ, այսպես ասած, տարբեր շոշափուկներ, տարբեր
voci de tabir și șapucări unitară și geanum și atacea ca pe se în tabirul iranii iranii gorza ghisnere, dar așa și geanum, linii Hezbollah, linii Husinere, te Hamas. Hamasit zerk levalu hamar meți bane pe angelu Irane. Da, me, iercul tangaman că ciște hăstat ce mez, dar minci aisor hăstat ce te sa aise escalația în Hamasi cu omiți rahărbaze teraniți, te hakaragă. Hamas ne cașeț iranin aise escalația în meci. Iete irakan, iete iecort tarberat ne, iete irapes Hamas ne cașeț iranin aise escalația în meci, ca altul meu vor aise corțarchi Havana ca în ciună avelanume. Ieri am gândit că ai nevoie de un israeli care să investească linii. Vor vedea bolor spațiul în israeli pataschanin. Ei vede că israeli pataschanin e gaf șat coșt, șat copit, e laina taval, dar tu nem ai spus că orice ar fi avana ca în ciună că ficiană. Անչափ շնորհակալ եմ այս կարևոր դիտարկումներուն համար, պարոն Թոքմաջյան, առաջիկայն ևս կհետևենք միասին զարգացումներուն, հատկապես ինչպես դուք նշեցիք, անգյունատարձային պատերազմն է այս պատերազմը։ Մեր ագենտիրն հիշեցնեմ, որ գզրուցեի վերլուծապան Արմենակ Թոքմաջյանին հետ։ Եվ ավարդին, տասնյակ հանկույցներ գակուցեն մերձավոր արևելքի մեծ տակնաբը։ Մեկ գողմե Իսրայել գործե իքին ամեն ինչի խոսիլ սյունի աշխարի գլխավոր դերություններուն հետ։ Գիտենք զարգացումները Սեուդական Արաբիա Իսրայելքի ձին վրա եւ միս կողմե սակայն Իսրայել գը շարունակե հրեշացնել Իրանը, թե ամեն օր իրեն համար գլխավոր եւ քերակույն նպատակ է հարվածել Իրանին։ Այս բոլորի լույսին դակ սակայն վերջին քաղնապարը կպատկանի Միացյալ Նահանգներուն։ Այն Միացյալ Նահանգներուն, որուն դեմոկրատական վարչակազմը այսօր ոգի բրին աշխատի, որպեսի այս պատերազմը իր հունեն դուրս չի գա։ Անշուշտ, այս բոլորին առընդեռ կան կարևոր թելեր։ Եվ պարզապես օրինակ մտվարգելու համար պիտի հիշեցնեմ Լիբանան, Իսրայել, անսպասելի գազային գործարքը։ Եվ այստեղ է որ գծակի մեծ հարցումը. արդյոք շրջանը գերտա դեպի ամբողջական լուծումներու ենթապուլ։ Այսօրվա համար այսքանը, ձեզի համար աշխատեցավ Սակոարյանը, միշտ առաջին լրատվականի եթերեն, հետևեցեք մեր թողարկումներով։